Բարևողջույն սիրելիներ։ Մարդկային ամբարտավանությունը տարբեր եղանակներով է արտահայտվում։ Շատ դեպքերում մարդ կա, որ չի ճանաչում Աստծուն, եւ երբ խոսում ես Աստծո մասին, նա այնպես է խոսում, կարծեք թե ինքն է Աստծո արարիչը։ Բայց Քավլիցի այդպես չէ։ Ուղագի մարդու ամբարտավանությունը տգիտությունից փխած երբեմն հանգեցնում է այդ տեսակ արտահայտությունների։ Երբեմն Աստված ճանաչության բացակայությունն է, որ մարդուն ստիպում է, որպեսզի մերժի Աստծուն։ Եվ այսօրվա ընթերցումի մեկ հատվածը ելք գրքից մեզ պատմում է այդ տեսակ մի օրինակի մասին։ Փարավոնն ասաց. «Ով է նա, որի ցայնին անսալով պիտի ազատ արձակեմ իսրայելացիներին»։ Այդ տիրոջը ես չեմ ճանաչում, եւ իսրայելացիներին էլ չեմ արձակում։ Նրան ասացին. «Եբրայեցիների Աստվածն է կանչել մեզ իր մոտ. Արդ 3 օրվա ճանապարհ պիտի գնանք անապատով, որպեսզի զո մատուցենք մեր Տեր Աստծուն, այլապես մեզ մահ կամ սպանություն է սպասվում»։ Տեսեք, սիրելիներ, փարավոնն ասաց. «Ով է նա, ես չեմ ճանաչում եւ չեմ արձակում»։ Այսպես են շատ մարդիկ, երբեմն ասում. «Ով է Աստված, որ ես վախենամ, կամ ով է Աստված, որ ես երկնչեմ կամ ամաչեմ»։ Բայց իրականության մեջ, երբ Աստված կանչում է, որևէ արգելք չի կարող լինել։ Կլինեն նորից այդպիսի մարդիկ, ովքեր Աստծուն մերժելու են, բայց վստահ եղեք, դեգուս մեր կողքին, մեր ընտանիքների մեջ, ցավոք սրտի, մեր ընկերների մեջ, եթե մերժեն, իսկ եթե արգելք էլ փորձեն հանդիսանալ մեզ, Աստված կանչում է մեզ, իսկ երբ Աստված կանչում է, որևէ արգելք, որևէ խոչընդոտ չի կարող լինել։ Լսենք տիրոջ կանչը, հետևենք նրա ձայնին, եւ պիտի դուրս գանք այն մեղքի անդունդից, որ կոչվում է Եգիպտոս, արժանանալով հավիտենական կյանքի խաղաղությանը եւ հանգստին։ Աստված օրհնի ամենքիս։